պիտի չհավատակ, ուրեմն անիմաստը բացի նույն մեղքի մեջ է։ Այսինքն նշանակում է, որ ձեր տվյալ դեպքում մարդ անհատի, համաձայն քրիստոնեական մեր հավատքի, մարդ անհատի կյանքը անիմաստ է, որովհետև դու այսօր կաս, մենք մահ ենք խոսում, վաղը չես լինելու։ Եվ քեզանից հետո, եթե պիտի թողնես տուն, պիտի թողնես մեքենա կամ զավակներ, դրանք էլ որևիցե մի բանով քեզ օգտակար, քո հոգուն օգտակար չեն լինելու։ Առավելագույնս քո զավակները պիտի աղոթեն քո հոգու համար և պիտի խնդրեն, որ Աստված քեզ ինչ որ չափով ների։ Արդեն այդ հոգեհանգիստը կամ գերեզմանը, որ կատարենք մարմնի համար, չէ՞ որ կատարենք հոգու համար, որովհետև գիտենք, որ մեր եկեղեցին հավատում է, հոգին անմահ է, և այնք աղոթում ենք այդ հոգու համար, մարմինը հող էր, հողին պիտի վերադառնա, չէ՞, այդպես է Աստծո հրամանը, հողից ստեղծվեց Աթամ, և հողին պիտի վերադառնա, հիմա փոշի պիտի դառնա, մենք այդ մարմնի համար չէ, որ գիտեք, նյութական գերեզմանի վրա ենք գնում աղոթելու, որովհետև մեր ժողովուրդը վարժված չեն, որ օդի մեջ ասես հոգին անմահ է, արի ասենք կաղնի եկեղեցում հոգեհանգիստ արա, գերեզմանում հոգեհանգիստ մի արա, ավելի նյութականին կապված են, ասենք գերեզմանին, այդ քարին, կնում ենք քարի մոտը կաղնում ենք և աղոթում ենք, կարծում ենք թե ֆիզիկական մամնի համար, ոչ, հոգու համար ենք աղոթում։ Գիտեք, այս դեպքում մեկ ուրիշ նաև համար, շատերին կարծիքով, լավ, ոմանք հավատում են, որ հոգին անմահ է, բայց նաև մենք պիտի ասենք, որ մարդու մարմինն էլ է անմահ, հիմա պիտի շատեր ասեն, որ անիմաստ բան ես ասում, սակայն այս միտքը մենք պիտի բերենք նորից էլի Պողոս Առաքյալից, ես կընթերցեմ, և նաև պիտի ընթերցեմ Պետրոս Առաքյալին այս դեպքում, որ ասում է, քարոզվեց ավետարանը նաև մեռելներին, Քրիստոսի մասին է, որ դժոխքը ավերեց, որպեսի մարդկանց նման դատվեն մարմնով, հանկարծ մեռելները պիտի մարմնով դատվեն, նույն մարմնով դատվեն, և կենթանի լինեն հոգով աստու նման։ Հիմա մարդը եթե ասում է հող պիտի դառնա, մարդը ինչպես պիտի նույն մարմնով հարություն առնի։ Եվ այս հարցը, հենց ձեր հարցը, որ ամենագեղեցիկ հարցն է և ամենաշատ, ասենք, հետաքրքրող հարցն է, ուզում եմ Պողոս Առաքյալի այս համարով պատասխանել, որ հրաշալի կերպով Պողոս Առաքյալը ասում է, այսպես է նաև մեռելների հարությունը, մեռելների հարությունը ինչպես պիտի լինի, սերմանվում է ապականությամբ, այսինքն մարդ սերմանվում է ապականությամբ և հարություն է առնում առանց ապականության, սերմանվում է անարգությամբ և հարություն է առնում փառքով, սերմանվում է տկարությամբ և հարություն է առնում զորությամբ, այս բառերն են կարևոր, սերմանվում է շնչավոր մարմին, որ մենք ենք, հարություն է առնում հոգևոր մարմին, և շարունակում է, եթե կա շնչավոր մարմինը, ուրեմն կա նաև հոգևոր մարմինը, որովհետև Ադամը կենթանի հոգի էր, Քրիստոս կենթանացնող, կենթանի շունչ էր, Քրիստոս կենթանացնող հոգի, և վերջացնում է այս մտքով, և ինչպես, որ կրեցինք հողեղեն պատկերը, այսինքն Ադամի հողեղեն, որ հող պիտի դառնա, նաև պիտի կրենք երկնավորի Քրիստոսի պատկերը, որ անմահ է։ Եվ այստեղ միշտ Քրիստ եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին խոսում է տարբերություն, ասենք օրինակի համար, բողոքական ուղղվածությունների, որ մարմինը լինելու է հոգևոր մարմին ենք ունենելու, Քրիստոսի մարմնի նման, որով որ կարող էր դուրը փակ մտնել ներս, բայց նաև պիտի շոշափվեր։ Սա մի մարմին է, որը որ ապականություն իր մեջ չի։ Հավատարքի մեջ ասում է, չէ՞, Քրիստոս պիտի գա նույն մարմնով, նույն տեսքով, նույն ձևով, նույն մարդը պիտի հարություն առնի, նույն մարմնով, ճիշտ է, հող էր, հող պիտի դառնա, խոշի պիտի դառնա, բայց եթե, գիտես, դա արդեն կապված է հավատքի հետ, եթե մեկը չի հավատում, ասենք չկա անհավատ մարդ, ասեմ քեզի, բոլորն էլ հավատք ունեն, պարզապես մեկի մոտ հավատքը ավելի զորավոր է, ավելի առկա է, ավելի գործերից է երևում նրա հավատքի կարևորությունը, մեկն էլ ասում է, ես չեմ հավատում, այսինքն ես անաստված եմ, անաստված կարող ալնի, այսինքն աստված չկա իր մեջ, չի ճանաչում աստծուն, բայց անհավատ չի կարող ալնել, որտեղ հավատքը մարդու մեջ միշտ դրված է, ծնված օրվանից մարդը հավատք ունի, թեկուզ քաղցկեղի այդ ամենափոքրիկ մաստիկով այդ հավատքը կա, մնում է այդ հավատքը, որ մենք ինչ ենք անում, մեր հոգևոր կյանքի նպատակ ինչ է այսօր, այդ հավատքը զորացնել, կաթիլ առ կաթիլ մարդու մեջ բարի գործերը շատացնել, որ ինքն նպատակ ունենա, եւ որ աստվածային պատկերը կոմոդ զորանումը, բարի գործ բացի ուրիշ բան չես անի, մեկ ուն ապտակ չես նա, մեկին չես վիրավորի, չես հավի, որտեղ պետք է մեղք կհամարես, որ ես ինչու իմ դիմացին իմ նմանը, ինչու իրեն հավի եմ, եթե ես պետք է վիրավորվեմ ինքը ինձի հավիելու, ես ինչու իրեն հավի եմ, ուրեմն ավետարանի ոսկե օրենքն է գալիս այստեղ, ինչ որ ուզում ես ուրիշը քեզ անի, նույնը դու իրեն արա, ուրեմն ի՞նչ տարբերություն ասենք, թե հիմա չէ որ բոլորը, ինչպես Պողոս Առաքյալս, մարմինները պետք է հարություն առնեն, նույն մարմնով, ինչպես Քրիստոս ինքը պիտի գա դատելու նույն մարմնով, նույն տեսքով, նույն էլ մարդը, եթե պիտի դատվեն, ինչպես պիտի դատեն, փոշին պիտի դատեն, մարմինը պիտի դատվի։ Եվ գիտեք հետաքրքրին ինչը, նույն հենց ավետարանական հիմքերից բռնած Նոր Կտակարանյան, որ
քանի որ դու մարմնով ես մեղանչել, այդ մարմինը էլ պիտի պատասխանտա։ Մարմինդ եւ հոգիդ առանձին չեն։ Ժամանակավոր մահը հայրերի բնորոշմամբ մարմնի ու հոգու ժամանակավոր բաժանումն է, ժամանակավոր։ Նայ։ Եվ այստեղ երբ որ մենք շատ հաճախ փորձում ենք փարատել մարդկանց վշտի մեջ, քրիստոնեական հավատքն ենք ասում, որ ինչ որ կատարվեց, ժամանակավոր կատարվեց։ Դրա համար մենք միշտ ասում ենք ննջեց, ննջեցյալն է սա, քնողն է, քնի մեջ մտավ։ Պիտի զարթնի։ Ավելի լավ իմացողները երբեք թաղում բառը չեն օգտագործում։ Ուղարկավորություն։ Ուղարկավորություն, այսինքն ուղարկեցինք։ Գնում ենք դեպի մյուս աշխարհ։ Բայց դա էլ հավատքից կախված է։ Մարդը եթե չի հավատում, քիչ առաջ հավիտենական կյանքին, որ մարդ ասում ենք, ով որ ինձ հավատա կենդանի ժամանակ, պիտի ապրի, բայց ով որ հավատա ինձ մինչև մեռնելը, պիտի ապրի, ով որ կենդանի ժամանակ ինձ հավատա, հավիտյանս պիտի ապրի։ Այսինքն յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, որ ժամանակավոր այս կյանքը շարունակությունն է մյուս կյանքի։ Չես կարող անջատել։ Եթե մտածենք, որ բոլորս գնենք մտնում ենք փոսի մեջ եւ մնալու ենք փոսի մեջ, դա արդեն մահը ինքնին մահ է։ Անշուշտ։ Կնշանակի դու արդեն ապրած ժամանակդ մեռած ես, եթե այդպես բնի մտածես։ Կյանքը չճաշակեցիր, իրական կյանքը չճաշակեցիր։ Իսկ որ ես երբեմն նայում եմ այդ ննջեցյալներին, որ արարողություն եմ անում, նայում եմ երբեմն ննջեցյալի այդ պարկած վիճակում, նրանք ովքեր որ հավատքով են եղել եւ ավելի զորավոր է իրենց հավատքը, հերանական շփիթ կատեմ։ Ինչքան գրիմ ուզում ես արա։ Պատկերացնում ես մեռած վիճակում մարդու երեսը հերանական վիճակ ունի։ Ասում ես, որ ինքը արդեն հանգիստ մահ ունեցել։ Հակառակը կարող է ինքը հիվանդ է եղել, կարող է չգիտեմ ինչ է եղել, բայց այդքան ինքը այնքան հավատքի մեջ է եղել։ Տերեր, քանի որ շատ ենք խոսում այս մասին, որ մարդիկ հավատք չունեն, եւ ես հիմա ինձ վերցնեմ մեկին, օրինակ ժամանակավորապես մեկին, որ հավատք չունեմ հարության։ Եվ հիմա փորձեմ ապրել այս աշխարհով։ Լավ, եւ դրա համար ենք, չեմ ենք ընդհանուր խոսում կյանքի մասին։ Ունեցա նյութական հարստություն, ունեցա ընտանիք, ունեցա, չգիտեմ, գործ, բիզնես, տներ, շենքեր, գործարաններ եւ այլն։ Այսինքն կյանքիս նպատակը ինչ, այս աշխարհը վայելելը, չէ՞, ի վերջո։ Եթե եկել եմ, շատեր ասում են, եկել ենք, որ վայելենք, այս բառն էլ շեշտում է։ Լավ, վայելեցիր։ Հասար քո կյանքի մայրամուտին, արդեն մահվանդ մոտ ես։ Ինչքան բավականին հարուստ մարդիկ կան, որոնց որ գիտեմ, ճանաչում եմ, եւ այս մարդիկ վայելել են այս կյանքը, բայց սակայն ներքին դատարկություն ունեն, որպես կանոն։ Որովհետեւ այդ վայելած այսօր կերել են վաղը չկա, միայն հուշեր են մնացել։ Իրոք հուշեր են դառնում եւ շատ այդ հուշերով են մարդիկ շատ աճախ։ Մեծերի հետ խոսում ես, միայն հուշերն ենք իր պատմում, բայց հուշը հուշը եղավ, անցավ։ Անցյալի վրա են հիմնվում։ Իսկ այսօրը կորած է եւ վաղը մշուշոտ։ Այսինքն, երբ որ դու մտածում ես, որ այս աշխարհն եւ այս աշխարհով պիտի ապրես, դու արդեն իսկ հուշերիդ վրա ես ուզում հիմնվես եւ չգիտես, թե վաղը ինչ է լինելու, եթե պիտի հող դառնաս, ուրեմն այո, 20-րդ դարի հույն մտածող գրող եւ հասարակ Կոստանդին Պեցիսը, այդպես է կոչում։ Ես քո ասածի վրա ես ուզում մեջ բերեմ։ Եվ որ անցյալի վրա են հիմնվում մարդիկ։ Անցյալը ասում է մի հզոր ուժ է այն ժամանակ միայն, երբ դու ես տիրապետում նրան։ Բայց գդառնա ցանը մի բեր, երբ նա կտիրապետի քեզ։ Այսինքն, եթե մենք միան անցյալի ուշերով, անցյալում մեր ժողովուրդը, գիտես, մեր եկեղեցական հայրերը, մեր կաթողիկոսները, մեր հայրապետները, մեր հերոսները, մեր երկիրը այսպես պահել են, այսպես վիճակել են, սրբացրել են եւ այլն, մենք մի հարցնող լինի, դու ինչ ես անում։ Հա, դու հպարտանում ես քո հորովդ, ասենք, կամ հայրը հպարտանում է իր զավակով, բայց հետաքրքիրը, զավակ եւ հայրը իրենց կյանքով ինչ են անում։ Եթե մեկ իր ծնողով հպարտանում է, բայց ինքը իր ծնողին ցավեցնում է, այդ հպարտությունը պետք է։ Գիտեք, սա ազգային մակարդակով, անձի մակարդակով ենք։ Հիմա մարդ գիտեմ, որ ասում էր սովետական շրջում եւ շատ էին առաջի 24-ները, որ հելան առաջիններից մեկը ես ունեի։ Այո, մի մեծ հպարտությամբ։ Ես ասանով ինքը ուրախանում է, կամ չգիտեմ, ինձ որդու ծնունդի ժամանակ ես հսկայական գումար ծախսեցի, քեֆ արեցինք, ուրախացանք, ես ժամանակին շատ-շատերից առավել։ Սրանք քո ներկա կյանքում ինչ որ առավելություն տալու են քեզ։ Եվ այստեղ երբ որ հարսանեկներ են անում, 100 000 դրամ դրամ են ծախսում, դոլար են ծախսում, հետո գնում են իրենց մեկ շաբաթյա, ասենք հանիմունի են, ասում ինչ ասում, այնտեղ ժամանակ անցկացնելու, գալիս են երկուսը բաժանված։ Արդեն ինչի՞ց է դա։ Այդ ամբողջ ցուցաբանությունից է, ոչ։ Այո։ Հոգեկան դատարկությունից է։ Այսինքն, լավ, եթե ունեցար աշխարհի ամենաթանկ շորը առար, հարսանյաց հակար, որ ցույց տաս, որ դու ամենալավը ունեցար։ Լավ ունեցար, ամենան դարձար։ Անցավ 30 տարի, 40 տարի, երբ որ արդեն այս ամենը անցել է։ Ինչ չէր դա քեզ տալու։ Այսինքն, չէ՞ որ ուզում եմ ասեմ, նյութին
կապված մարդու կյանքը անիմաստ է դառնում։ Սիրո զգացում պետք է լինի, հայ ջան, պետք է սիրո շահանդիր կերպով, երբ որ այդ սերը նյութականի վրա է հիմնված, ժամանակավոր բնույթ է կրում։ Եվ դրա համար սխալ կլինի, որ ասենք մարդիկ միշտ այդպես մոդենան կյանքին, նյութական իմաստով։ Իսկ դրա համար նորից հիշեմ Պողոս առաքյալին, որ ասում է ինձ համար մահը շահ է, այսինքն ես իմ ամբողջ կյանքը ապրել եմ ժուշկալ կյանքով։ Եվ այսօր նպատակս հետևյալն է եղել, ապագային։ Եվ գիտեմ, որ ապագան ինձ է սպասում, Հուստինոս վկան Մարտիրոսը, որ մարտիրոսացավ, նա ատակվեց, երբ որ հարցեցին հեգնանքով, թե դու իսկապես վստահ ես, որ դու պիտի երկնքի արքայություն գնաս եւ այնտեղ կարծում ես ներողություն, որ պիտի գնաս, ասես ոչ, ես կարծում եմ, այլ նաեւ խորին համոզմունք ունեմ եւ դրա համար էլ նահատակվում եմ, ու նահատակվեց։ Այսինքն այս խոր հավատքն է, որ մարդկանց եւ երջանիկ, որովհետև ինքը գնաց նպատակի համար։ Եվ որ առուզների առաջ իրենք գնետում է իրեն ինչ նպատակ ունի, եւ ասում է, երբ ձունգի եկած աղոթում էր, ասենք այդ հայրապետը, որ հնարավորություններ փախչելու չփախավ, ես Քրիստոսի, Հարոն Քրիստոսի, ասում եմ, պիտի նահատակվեմ, որպեսզի մարդիկ հավատան։ Այսօր նահատակություն չենք ուզում որևէ մեկից, փառք Աստծո, քրիստոնեությունը այնպեսի մի կրոն է դարձել, որ հաղթական կրոն է աշխարհում, եւ միայն քեզից մի բան է պետք, հասկանաս, որ այս կյանքը քեզ տրված է իբրև նվեր, իբրև պարգև, որպեսզի ժամանակդ օգտագործես ճիշտ ձևով, ճիշտ ձևով։ Իսկ համեցեք, հայդա մահվան մասին էինք խոսում, օրինակի համար բարիներ չանել նույնտեղը պետք է, այո, չէ՞, նույն փոսի մեջ պետք է, ի՞նչ է բարը, ասենք թե առավելությունը, չարի առավելությունը, որտեղ ի՞նչ է տեղի ունենում։ Հետագերքին մի այսպես բան ունի, Պողոս Պատրիարք Ադրիանոպոլսին, որ ուզում ես հատպածը կարդամ եւ հետո շարունակենք։ Ներողություն, ի՞նչ է տալիս մահ բարիներին եւ ի՞նչ է տալիս մահ չարերին։ Մահ բարիներին երկու շնոր է անում, ասում է, իր դատողություններն են։ Մեկը նրանց ազատում է աշխարհի չարիքներից, որոնցում տարապում էին, եւ մյուսը նրանց հասցնում է իրենց փափագած, այսինքն ցանկացած երկնային բարիքները ժառանգելու։ Այսինքն հավատում եմ, որ կա երկնքարակայություն։ Ընդհակառակը չարերին երկու վնաս է տալիս։ Մեկը նրանց զրկում է աշխարհի վայրկներից, չէ՞ որ մահանում գնում են, որոնցով զվարճանում էին, եւ մյուսը նրանց մատնում դժոխքի տանջանքներին, որոնցից վախենում էին կամ երկնչում էին։ Ոստի բարիներն ուրախությամբ են մեռնում, իսկ չարերը կսկիծով։ Այո։ Եվ ծրա համար մենք նախապես հարցեցինք, արդյոք մահը չար է։ Այո։ Եվ հիմա փաստորեն գալիս ենք, մահը չար չէ, երբ որ դու Աստծո պատկերով ես ապրել, Աստծո կանոններով ես ապրել, սակայն շատերն էլ կան, որոնց որ թվում է, թե իրենք ապրում են, բայց այս դեպքում նաև Հովանու ավետարանը, կամ ասենք առաջին Կորինթացիս 6-րդ գլուխը հստակերպով ասում է, եւ սա ուզում եմ բոլորիս ակնջին օղ լինի, եւ հետեւյալն է, չգիտեք թե անիրավները Աստծո արքայություն չեն մտնում, եւ Աստծո արքայությունը չեն ժառանգում, ով եւ հիմա թվում է, թե ովքեր, մի խափեք, ոչ պորնիկները, ոչ կռապաշները, այսօր շատերը կռապաշտ են, ասեմ, փողին են պաշտում, ոչ շնացողներ, ոչ իքացողներ, արդեն գիտենք, ոչ արվամոլներ, այս մասին մենք խոսեցինք, արվամոլները խոսքը միասերականներ, ոչ գողեր, ոչ ագահներ, ոչ հարբեցողներ, ոչ բամբասողներ, շատ տարածված բան, ոչ էլ հապշտակողներ, Աստծո արքայությունը չպիտի ժառանգեն։ Առաջի Կորինթացիս 6:9-12 հստակ Պողոս առաքյալ ասում է, ասում է, մի խափվեք, ինչու օրինակ սրանք ինչու չպիտի ժառանգեն, որտեվ Աստծո պատկերի համաձայն չեն ապրել, այսինքն շեղված են ճանապարհից, այն ինչ որ ուղի ճանապարհն է, իրենք այդ ուղի ճանապարհով չեն գնում, տարբեր ուղություններով են գնացել, մեկը բամբասում է, մեկը պորնոգրաֆիա անում, մեկը միասերականություն, ագահություն, այն ինչ որ ասենք պատկերացած, ասենք էս միասերականները Աստծո օրենքին հակառակ են գնում, այլ երկին չէ որ օրհնեց Աստված, Աթամին Եվային օրհնեց, ասաց գնացեք, բազմացեք, աշխարհը լցրեք, հիմա եթե վայ մեր ժողովրդին, եթե հանգարց, հանգարց մեր ժողովրդի մեջ էս բանը տեղ ունենա, չեմ ուզում շեղվեմ, բայց քանի որ ես մասին խոսեցի, բայց մեկ ուրիշ բան էլ ես ասեմ, շատ հաճախ, քանի որ մեր ժողովրդում շատ տարածված չի, կարծես մատնացույց են անում այդ մարդկանց, սրանք միասերական են, սրանք արդեն դժողքի արժանին եւ այլ, բայց չէ, շատերը կան, բայց եկեք ընդունենք, որ շատերը կան, որ այդպես են, բայց միևնույն ժամանակ բամբասող են,